Համացանցում չի դադարում երգիչ Անդրեի եւ նրա կնոջ անձնական կյանքի քննարկումը, որոնք ավելի բուռն դարձան երգչի նախկին կնոջ Անի Օհանյանի գրառումից հետո, ըստ որի երգիչը բռնություն է գործադրել նրա հանդեպ։ Նախկին կնոջ գրառմանը չի արձագանքել ոչ երգիչը, ոչ երգչի քույրը, ով ներկայանում է որպես Անդրեի մենեջեր եւ պրոդյուսեր։ Իսկ քանի տարի ազատազրկում է սպասվում Անդրեին, եթե հաստատվի նրա մեղքը։ Անի Օհանյանի գրառումից ունեցած տեղեկատվությունը այս պահին առերևույթ պարունակում է Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքի 196-րդ հոդվածի երկրորդ մասով նախատեսված հանցանքի հատկանիշներ, մասնավորապես անձին ֆիզիկական ուժեղ ցավ կամ հոգեկան ուժեղ տառապանք պատճառելը, որը կատարվել է մերձավոր ազգականի զուգընկերոջ կամ նախկին զուգընկերոջ կողմից կամ պատժվում է ազատազրկմամբ 3-ից 7 տարի ժամկետով։ Հիշեցնենք, որ ավելի վաղ Անի Օհանյանը հայտնել էր. Իմ ճանապարհը լի էր վախերով ու պայքարով։ Ես սիրում էի այն մարդուն, ով հմայեց ինձ, բայց ջենթլմենի գեղեցիկ դիմակի հետևում սարսափելիներ թաքնված։ Սկզբում ամբողջ ժողովրդի աչքի առաջ ծնվեց հեքիաթը։ Դուք հավատացիք նրան այնպես, ինչպես ես։ Շուտով աշխարհը սկսեց փլուզվել։ Իմ ամեն օրը սկսվում էր տագնապով ու անհանգստությունով։ Այսօր նա չար կլինի, թե բարի, նորից կվիրավորի, կհարվածի, թե կրկին սպառնալու է, որ կզրկի երեխայից։ Ես կարծում էի, որ կարող եմ փրկել ընտանիքը եւ փոխել նրան դեպի լավը, սակայն նրա ագրեսիան միայն աճում էր։ Նա չէր գիտակցում, թե որքան ցավ է պատճառում ինձ։ Ես զգում էի, որ հոգիս դանդաղորեն քանդվում է, բայց շարունակում էի հուսալ, որ նա կհասկանա եւ կփոխվի։ Ես հասկացա, որ սերը չպետք է տառապանք բերի, կներես բառը ելք չէ, դա անընդհատ կրկնվում էր։ Այսօր ես համարձակվում եմ խոսել։ Այս ամբողջ ընթացքում ես ստիպված էի ժպտալ տեսախցիկների եւ մարդկանց առջեւ, ցուցադրել երջանկություն այն ժամանակ, երբ ոչ ոք չգիտեր, թե ինչ է կատարվում փակ դռների հետևում։ Այս գրառումը ոչ միայն աղաղակ հոգու, դա կոչ է բոլոր կանանց, ովքեր տառապում են ինձ նման, աղջիկներ, կանայք, մայրեր, դուք արժանի եք սիրո, որը բերում է լույս եւ ոչ թե խավար, նշել էր նա։ Once you close up this door, just keep out. I'm going to give you some information until then, please. And one more.